Duk Marlen Sargsyani pastaban եք հանդիսանում, դատանում մի շարք ակնկալույց հայտարարություններով հանդես եկաք, այդ թվում օրինակ մեղադրանքի վերաբերյալ, որ 900-րդ որոշումը կեղծ է եւ այլն, խնդրում եմ մանրամասնեք ինչի մասին է խոսքը։ Գիտեք, դրանք ակնկալույց հայտարարություններ ես չեմ համարի, որովհետեւ դրանց մասին մենք խոսել ենք նախաքննության ամբողջ ընթացքում։ Այսինքն առաջին օրը, որ մենք դրա մասին հայտնում ենք, ինչ որ աղմուկ առաջանա։ Մեր առաջին միջնորդությունը եղել է այն, դեռևս 23 թվականի փետրվար կամ մարտ ամսին, որ այդ հրամանը, կեղծ այդ հրամանը շինծու է, եւ միջնորդել են կատարել որոշակի քննչական եւ դատավարական գործողություններ, որպեսզի այդ հանգամանքները պարզվի։ Այդ թվում փորձաքննությունը։ Մեր կողմից ներկայացված միջնորդությունը առհասարակ քննության չի առնվել։ Դրան այդ հանգամանքին մենք իմացել ենք արդեն քրեական գործինութերին ծանոթանալուց հետո, որովհետև ենթադրում ենք, որ ինչ որ գործողությունները արվում են։ Իսկ գործինութերին ծանոթացանք, պարզ դարձավ, որ այդ միջնորդությունը առհասարակ չի էլ մերժվել։ Պատկերացնում եք դուք, հիմա դատարանում նախորդ դատական նիստերին պարզ դարձավ էլի, նաև դատախազները ընդունեցին, որ այդ հրամանից ինչ որ հատվածներ չկան, իհարկե նրանք մեկնաբանում են, որ այդ ուրիշ տեղ է գտնվում իբր, ինչը խիստ կասկածահարույց է, եւ բացի այդ էլ, ասենք ասեմ, այդ հրամանը անհատական իրավական ակտ չի հանդիսանում, եւ այդ հրամանով չի կարող նշանակվել որևէ պաշտոնատար անձ։ Նույնիսկ եթե համարենք, որ նշանակվել է, գոնե ավելի պարզ ասեմ, հա, ոչ իրավաբանորեն։ Եթե ինչ որ մեկին նշանակում են ինչ որ մի պաշտոնի, գոնե այդ մարդը պետք է այդ հրամանին ծանոթանա։ Եթե այդ մարդը այդ հրամանին ծանոթ չի, որ ինքը նշանակվել է ինչ որ մի պաշտոն, ինքը ոնց պետք է կատարել իր պաշտոնական ենթադրյալ պաշտոնական պարտականությունները։ Օրինակ ծնողներից սկզբնական շրջանում հարց էին տալիս, ասում էին, որ հրամանին ծանոթ չէիր, որ փող էիր ստանում, չէիր ասում, այս փողը ինչի համար էիր ստանում։ Այդ մարդը զորամասում ունեցել է կոնկրետ պաշտոն, կոնկրետ պարտականություններ, սա մեկ այլ պաշտոն, մեկ այլ պարտականություններ ըստ էության փորձ է անում դրվել իր վրա։ Եվ իմ համոզմամբ այդ պարտականությունները փորձ է արվել դրվել հրդեհից հետո, որովհետև այս հրդեհից առաջ եւս մեկ հրդեհի դեպք է տեղի ունեցել, եւ այդ դեպքով որևէ մեկը Մարլեն Սարգսյանին չի մոտեցել, գոնե չի հարց, գոնե դուրս չեն տվել, լավ չեմ ասում, քրական պատասխանատվության չի ենթարկվել, գոնե դուրս չի ստացել, գոնե չեն կանչել, ասել եղբայր արի բացատրություն տուր, դու հակարդեն ծառայության պետն ես, քո զորամասում հրդեհ ա եղել, խի ա եղել, որտեղ ես թերացել։ Հրդեհի մասին է խոսքը, նույն կացարանում էլի է հրդեհը։ Չէ, զորամասը կացարանը պետք է տարանջատենք իրարից, այս զորամասը այդ ժամանակ տեղակայված ա եղել 20-ից ավելի վայրերում, անվերահսկելի, անկառավարելի։ Պատերազմից հետո։ Ոչ թե պատերազմից հետո, այլ սեպտեմբերի 13-14-ի մարտական գործողություններից հետո։ Սա շատ ավելի ծավալուն, շատ ավելի մեծ թեմա է, իհարկե եթերում չեմ ցանկանա դրան անդրադառնալ, որովհետև նաև նախաքննության բաժինը չէ, նաև ճշնամին է մեզ լսում, պետք չի կարծում եմ այդ հանգամանքները, իրականում այնտեղ աննկարագրելի վատ վիճակ ա եղել, աննկարագրելի։ Պարոն Հակոբյան, ամեն դեպքում խոսում են առաջին կարգի բարդակ լինելու մասին բանակում, այդ մասին նաև դուք հայտարարեցիք դատարանում։ Ոչ թե բանակում, այլ տվյալ վաշտում, ես չեմ կարող բանակի մասին նման հայտարարություն անել, բայց այն ինչ որ մենք տեսնում ենք այդ վաշտում ա տեղի ունեցել, այո, ուրիշ ձև չի կարելի դա ձևակերպել, դա ուրիշ անուն չունի։ Դուք նաև խոսել եք խափանման միջոցի փոփոխության միջնորդության ժամանակ, որ խնամքին մայր ծնողներ ունի, երեխաներ ունի, ամեն դեպքում հիմքեր կան։ Այո, Մարլեն Սարգսյանի խնամքի տակ է գտնվում հիվանդ մայրը, երկու անչափահաս զավակներ ունի, մանկահասակ զավակներ ունի նա։ Եվ դուք տեսաք, որ դատարանի դահլիճում տուժողը, զինվորը Մարլեն Սարգսյանին ընդհանրապես չճանաչեց։ Եվ որևէ զինվոր այս գործով հարցակնված Մարլեն Սարգսյանին չի ճանաչել, չի ճանաչում։ Եվ փաստացի ստացվում է մի իրավիճակ, որ այդ զինվորների անմիջական պետերը, նաև մեղադրյալ պետերը, որ այս պահին գտնվում են դատարանում, ազատության մեջ են, մի շարք պաշտոնատար անձինք, որ պիտի լինեին մեղադրյալի կարգավիճակում, նաև պաշտոնավարում են, մինչև այսօր պաշտոնի են, բայց ասում են Մարլեն Սարգսյան, դու որ նույնիսկ տնային կալանքի տակ լինես, կամ քո նկատմամբ վարչական հսկողություն լինի, դու կխոչընդոտես գործի քննությանը, այնինչ կարծում եմ դուք ինքներդ համոզվեցիք, որ Մարլեն Սարգսյանը անում է հնարավոր ամեն ինչ, որ գործը բացահայտվի, այսինքն Գործի լիարժեք բացահայտումը բխում է հենց Մարլեն Սարգսյանի շահերից։ Նա հայտարարեց, որ տիրապետում է ինֆորմացիայի, որով կկիսվի Նորայր Նորիկյանի հետ։ Դուք տիրապետում եք ինչ ինֆորմացիայի մասին եք։ Ես բնականաբար ինձ թույլ չեմ տա առաջ ընկնել նրանից, բնականաբար նաև այն ինֆորմացիայի մասին է, որ նա իմացել է նախաքննության ավարտից հետո, այսինքն նախաքննության ընթացքում այն ինչ ինքը իմացել է, տեղյակ է եղել, հայտնել է իր ցուցմունքներում, իսկ այն ինչ որ որոշակի տեղեկություններ ինքը ստացել ավելի ուշ շրջանում, կարծում եմ ինքը անձամբ կհայտնի պարոն Նորիկյանին։